era um tio. Miro Pedro. Spasen to guru motena. Ես լավ չմտնեմ ասեմ։ Ժողովուրդ ջան, երեկ էլ ես մասին ասել եմ, որ չկա խնդիր, որ լուծվող չի։ Բոլոր խնդիրները լուծվում են, եթե կամք կա։ Ես վստահ եմ, որ քիչ հետո գյուղապետը գալու է ստեղ, ես ձեզ պետք է խնդրեմ, որ հարգանքը փոխադարձ, ուստի ճշնամիներ չկա։ Ես խնդրում եմ բոլորին։ Ծապահարությամբ դիմավորենք։ Ես խնդրում եմ այդպես էլ դիմավորենք գյուղապետին։ Ինքը Ժորժ ջան, չէ, մի օրը կլսեք, խնդրում եմ մի խանգարեք, լավ։ Վախենալով չի, բոլորս էլ այդտեղ ոչ ոք ոչ մի բանից չի վախենում։ Խնդրանքս ձեզ, հանդուրժողականությունը այսօրից հետո իրար նկատմամբ հարգանքը սերը այսօրից հետո պետք է ավելի մեծ լինի։ Ու այդտեղ պետք է ճշտամիներ ման չգանք։ Այդ պետք է չլինի, Ժորժ ջան, ճշտամիներ մեր մեջ պետք է չլինի։ Մենք հիմա նոր Հայաստանում մենք մի խնդիր ունենք՝ բրոնզվելու ու մեր բոլոր խնդիրները լուծելու։ Էդ է։ Հենց որ, տեսեք, մենք բրոնզվեցինք, երկրում իրավիճակ փոխվեց։ Հիմա պետք է շարունակենք այդ բրոնզվելը, գյուղի մեջ պետք է մեր ու ձեր չլինի բան։ Էս գիտեք, այնքան մենք փոքր ազգ լինելով, շուշ, միշտ մի պրոբլեմ ենք ստեղծել մեզ։ Իրոք, մենք մեզ պրոբլեմ ենք ստեղծել։ Մեկը մի կարացել է մի դրական բան անի, մյուսները չեն ուզել եւ այլն եւ այլն։ Ինչ եղել է, ինչ եղել է։ Եկեք թողենք անցյալում։ Հիմա համերաշ, շնորհակալություն պարոն Գաբրիելյան։ Ուժեղ մարդու կեցված կա, որ հիմա այստեղ է պարոն Անդրեասյանը, հիմա ինքը իր խոսքը ձեզ կասի։ Խնդրանքս բոլորին, ես չեմ ուզում կողմերի բաժանել, որովհետև բոլորս մի կողմ ենք, ուրիշ կողմ չկա։ Այստեղ մեկ է սարերի ցենկում, ուրիշ կողմ կա, ուրիշ մեր մեջ չի կարա ուրիշ բան լինի։ Սա ուժեղ մարդու կեցված կա։ Պարոն Անդրեասյանը նաև վարչապետի հրապարակային այդ դիրքորոշումն է ուղղված բոլորին, ովքեր որ կարծում են, որ իրենք պրոբլեմ չունեն գյուղում, նորից կընտրվեն վստահ։ Պարանեսյանը իր խոսքը հիմա կասի, ու կխնդրեմ, որ ստեղից այդ համերաշխությունը, իրար ձեր-ձերի տալը, ամեն մեկս է մեկի մասին ինչ-որ մի բան ասած կլնենք ինչ-որ մի ժամանակ։ Իմ մասին էլ են շատ վատ բաներ ասում, ես էլ բոլորին, ես որ ասում եմ, որ սիրում եմ բոլորին, ասում եմ, բա քեզ վատն ա ցանկանում, ո՞նց է սիրում, որտեղ սիրում եմ իր մեջի մարդուն, ոչ թե այն միտքը, որ ինքը ունի, հա, բոլորս իրար սիրենք, այս մարդու ամենամեծ առաքելությունը սիրելու կարողությունն է, բոլորս իրար սիրենք։ Պրոբլեմ կա, պրոբլեմը լուծելու քաղաքակիր ճանապարհ կա, ու խնդրում եմ, այն ինչ որ ասում ա պարոն Անդրեասյանը, խնդրում եմ,
որից է մի առանձին մեկի հաղթանակ, մեկի պարտություն, այս գյուղում պարտություն չի լինելու։ Խնդրում եմ, այն ինչ որ ասում է, հենց իրար աշկի պարզ աշկով, պարզ երեսով իրար նայենք, առանց մեկը մեկին վատ, այս ժամանակ այս մեկ էս էր ասեն մեկ են էր, խնդրում եմ, իմ խնդրանքը ձեզ, որ լինենք իրար նկատման հանդուրժող։ Ո՞նց է, ժողով։ Լավ։ Եսը չեք ավելի։ Հետ հավն են պարձնում։ Ավուշ չեք ավելի։ Ուրեմ հարգելի ժողով։ Ինձ նոր չի որ ճանաչում եք։ Դու բոլորդ պիտի ընդունեք, նաև տեսնեք իմ առասները։ Յուրաքանչյուրին անհատական վերաբերմունքը, որ մինչև նա տեսել, որ տեսել է։ Եթե խոսում ենք հրաժարական կամ տալու կամ չտալու մասին, ուրեմն միանշանակ ասեմ, որ դուք բոլորը որևիցե այդ հրաժարական պահանջողներից որևիցե մեկին չլսեցի, ես շատ եմ ուզում լսեի, որ ձեզանից մարդ կա և կան այն մտքում ծրագրեր, որ պիտի գյուղը զարգանա, բարգավաճի, որ գոնե մի հատ սենց առաջարկ թիմակիցներ ասեմ, առանձին խմբավորումներ ասեմ, մեկը գար առաջարկեր, գիտեք ինչ, Պարոն Անդրեաս, այնտեղ նկարներ կա, մեր երեխեքը նկարել են, ես կարում եմ այս մեխը խփեմ ու այս նկարները կախեմ, դուք հրաժարական պահանջողները ոչ մեկը նման առաջարկ չի եղել։ Տարիներ շարունակ չտեսա առաջարկ, որ լիներ դուրի զարգացմանը, սկսած ուսումնական հաստատություններից կապված, մանկապատվեցի մի առաջար ճանապարհ, հետ կենցաղի և այս գյուղում ապրելու, ինչ-որ բան ստեղծելու դրա հետ միասին, ես նման առաջար ձեզնից չտեսա, բայց տեսա մեկ այլ բան, որ ունեմ լավ ընկերներ, որ հպարտ եմ, կարող եմ քայլել, որ իմ դուխը ոչ մեկը չի կարա կոտրի, որովհետև ես այն քաղաքացին եմ, այն մարդն եմ, այն դաստիարակությունն եմ ստացել, երբևիցե ոչ մեկի առաջ, ոչ իմ ընտանիքի անդամները, ոչ իմ ընկերները երբևիցե գլուխ չեն կարել։ Եղել եմ ընկերասեր, ուրեմն եթե մի կառույց ավել իմ գաղափարով ստեղծվելա, սկսած մշակույթի տնից, սկսած բոլոր կառույցները, որտեղ ձեր երեխաներն են հաճախում, մեր երեխաներն են հաճախում և ընդհանրապես ուրցածորությունները, նաև կան, որ մարդիկ վեդիից են գալիս, որ մեր համայնքի հետ էջ կապ չունի։ Դա իմ գաղափարն է, ստեղծվելա և ծառայելու է յուրաքանչյուր հայ մարդու։ Ես միակ մի հորդորի եմ տրվում, որ իմ կոմնակիցները ասում են մեկ ճանապարհ կա, որպեսզի մեր գյուղացիները տեսնեն, դա ինչն է։ Իմ կոմնակիցներին ես շնորհակալ եմ, որ միշտ քվեարկել են։ Եվ դեմ են քվեարկել, և կողմ են քվեարկել շատ ժամանակ, որովհետև 6 անգամ ընտրվող մարդը միշտ չի, որ համ կողմ են եղել, համ դեմ են եղել։ Ես լսելով նրանց հորդորը, որպեսզի և դուք, և նրանք հանգիստ զգաք ձեզ, ես ավականուն կտամ հրաժարական։ Հաստատի ավականին, թե չէ, դա իրանց գործն է։ Բայց մի բան հիշեք, բոլորս իրար երես ենք դնում, բոլորս հարևաններ ենք, բոլորս հայ մարդիկ ենք, և ես պետականամետ եմ եղել իմ կատարած աշխատանքներով, ես միշտ ընդդիմացել եմ թե նախկին իշխանություններին, թե հիմա էլ կընդդիմանամ, եթե մի բան այն չլինի այս պետության կառուցման կողմից, եթե իմանամ մեկի մազից գլխից մազ պիտի պակասի, ես էլի ընդդիմանալու եմ ու ապրելու եմ պատվով, ես թույլ չեմ տա, որ իմ տղային, ծավակին, ընկերոջը ձեռքով ցույց տաք, ասեք, այս անիրավ մարդու ծավակա կամ ընկերնա կամ բարեկամնա կամ քավորնա կամ ինքը որպես հայ իրանք չունի։ Ես պարզ ճակատով բոլորիդ առաջ ասում եմ, կտամ հրաժարական ու նորից դիմում կտամ վերընտրվելու, որովհետև պետության պահանջն է այսօր, նաև ձեր պահանջն է, կտամ այդ հրաժարականը ու պետությունը
պետությանը վնաս տվողի դեմ նորից պայքարելու են։ Դու եթե ուզում ես թողելի նորից ընդրություն, ով կընտրվի հալալ լինի իրա։ Աստված ջան։ Որից է մեկը չի պարտվում։ Այս որից է մեկը չի պարտվում, հաղթում է ուրցածորը, վերջ։ Հաղթում է հայաստանը։ Հիմա ես հրավիրելու եմ արտահայտ ավականունիստ, բայց խնդրում եմ բոլորը գնաք ձեր տնը։ Չխանգարեք։ Գնացեք, քեֆ եք անում, հրաժարական կլինի, չի լինի, գնացեք ձեր տները։ Քեֆը ուրցածորի կենացնա, ուրցածորի կենացնա։ Մենակ իր խնդրանքը, չխանգարեք մեզ աշխարհը։ Ժողովուրդ ջան, հրաժարական Come on, come on.